Adios, Yenel, Deochmov, Isol, Ishinokov, Gumyanangan, Kam, Yevet, Sezihet, Yev, Vailelu, Ais, Keretzik, Jama, Vor, Mev, Sireli, Yechpaira, Badveli, Sero, Magarchian, Mezihet, Pidalahima, Yev, Himashulo, Gumyanang, Deret says Orne, Yev, Labo, Ornial, Jamanak, Mavailek, Miasi, Mezihet. Badveli, Sero, Shaduachek, Mezihetes, Yev, Yegal, Senkezi, Schnagalchun, Yev, Schnagalchun, Halabeli, Hamad. Խնդրեմ, խնդրեմ։ Սիրելի Վարդվելի Սերոբ, կուզենք ավելի քեզ ծանոթանալ, մանավանդ անոնք, որ քեզ չեն ճանաչել, վստահ եմ, որ շատերը կճանաչեն քեզի, բայց դագավին անձեր, որ պիտի միանան հիմա, դագավին քեզ չեն ճանաչել, կուզեի, որ քիչ մը պատմես մեզի, ով է Վարդվելի Սերոբը։ Շնորհակալություն այս հանդիպման համար եւ արդյոք փախկուտամ եղբայր Զալայանը հավատքի ցանկից եւ ընդանեկան բարեկամներով դիկնոջը եւ երկուքիդ նվիրական Զալայան համար։ Ուրեմն աչքերս սպասած եմ կեսաբի մեջ։ Ծնունդով կեսաբ եւ Եվ ուսումս սկսած եմ Կեսաբի մեջ, Կեսաբի հայաբժշկական բարժարանին մեջ, եւ ապա երկրորդական բարժարան Լատակիա համալսարանական ուսումս Լատակիա ածեմ, իմ առաջի վկայականս Լատակիա համալսարանեն անկրկնական քաղաքականությունս, եւ ապա մագիստրոսի աստվածապանություն Բեյրութի աստվածապանական ջեմալանեն Եվ Ձալայանս սկսած եմ Ձալայանս Կեսաբի մեջ եւ ապա Հալեբ Հալեբեն Թորոնտո Կանադա եւ Կանադայեն Լոս Անջելես Պասադինա եւ այսօր Պասադինայի մեջ եմ այս շատ հագիրջ անշուշտ ամուսնացած եմ Ալինա Մինասյանի հետ եւ ասված մեզ օրտնացե երկու զավակներով Ջորջ եւ Վարսվարդ Շատ ուրախ եմ Դերոֆնե Դերոֆնե շատ ուրախ եմ Մի ասեի որ քիչ մը մեր հայ ժողովրդին մեջ քիչ մը ասպես աս Հիսուսի հետ քալելու հասկացողությունը քիչ մը մեկ դժվարություն ունի գալիգանցել ու գսենք շատ անգամ հավատքը գիներուն համար է դրա մարդկանց համար չէ իսկ քո այդ ճանապարհորդությունը Հիսուսի հետ ինչպես է սկսած Ձշփախտապարը ընդհանրապես մարդիկ այդպես գտիդեն եւ այդպես կմտածեն, բայց ես որ կեսապ ծնա, ընդանի կիսմետ ծնող կս հայր եւ մայր երկու կնալ եկեղեցվով մեջ ձարայողների հավատացյալներին, մայրս թպրոցի մեջ ուսուցչուհի եւ աստվածաշունչի եւ հայոց պատմության եւ հայ քաղաքական հայերեն լեզվի ուրեմն դան մեջ մտնոլորտը եկեղեցի դպրոց մշակույթ հավատք աղոտք աստծո խոսք այսև եւ հետաքրքրական է շատ հաջող գկանկադենք ես եղբայրս թե եղբայրս երկինքն է երջանկայշադակ թե ինչու միշտ մենք գմնանք դան մեջ եւ ծնողքս անընդհատ եկեղեցական ժողովներ մեջ էին։ Հետևաբար այդ խմորումը ունեինք ընտանիքով, որ տասյալակված այդ ձևով եւ վերստին ծնունդի Քրիստոսը ընդունելու որպես Տեր եւ Փրկիչ փորձառությունը ունեցա քչագի համակումարներեն մեկուն մեջ, որ ամառնային համակումարներ կլան եւ եկեղեցեմ հովական քաղցին մեջ մեծամասնություն հովիվներ հենց աբաշխարության վերստին ծնունդի փորձառությունը գունենան կամ ունեցած են մեր համակումարտերի մեջ։ Ուրեմն համակումարի մեջ անշուշտ սկիզբի ես բնավ աստվածապանական ուսանելու փանություն էի ոչ մեկ ձևով փափակը ավելի քիդական ուղղություններ եւ իմ մտածելագերպս ուղությունս միշտ ֆիզիկս եղած է։ Okay։
Ուրեմն ֆիզիկսի աշխարհին մեջ նեի, բակալավրիայի high school-ին նման նիշպերած եմ ֆիզիկսին, եւ ֆիզիկսի աշխարհին մեջ նրվոզ բիդի մտնեի, այդեր դեսիլքս, եւ միայն այդ չեր, նույնիսկ այդ օրերում բավական սերդողություններ ըլացեի բերմոդա տրիանգլի մասին։ Okay. Շատ հետաքրքրական ճանապարհություն ունեի այդ իմաստով, բայց նկատելով, թե լատակյո համալսարանի մեջ ֆիզիկսը արաբերենով էր և ոչ թե անգլերենով, ուրեմն չուզեցի արաբերենով ֆիզիկս ստանալ, հետևաբար միակ ջուրը անգլերեն քրականությունն էր և անգլերեն քրականության սկսա հետևել։ Բայց անընդհատ դագավին եկեղեցվով մեջ ծառայություն ունեի որպես երիտասարդ։ Գծարայի, բայց մտքիս մեջ չգաց։ Մինչև նույնիսկ երկու տարիալ Ամերիկա ապրած եմ, Մաքիսոսեն առաջ, ասվազապանտենեն առաջ, բայց միշտ գոչումս եղած էր, թե ինչպես կգտնամ մարդոց օգտակարանալ, ինչպես կգտնամ մարդոց օգնել, և հոն կգտնեի փավարարություն, ներքին փավարարություն, ինչպես մարդոց հասնեմ, ինչպես մարդոց օգնեմ։ Մինչև համակումարներն մեգուն մեջ էր, ուր գոչումը ստացա, որ ինչու նման ժամանակով չնվիրվիմ և կյանքս չնվիրեմ Քրիստոսի, ամեն, և բարի լուրը դարածել և հասնել ինգածին, դգարին, գարութիալին, սկավորին և գարենալ հույս ներշնչել։ Եվ ուրեմն ինչպես որ դարիներ արիգա եւ ինչպես սկսած ծեր առաջին ծառայություն, ասենք ամբաշտոն ծևով տեւերս գծարայեի, բայց ամբաշտոնական ծևով ասենք ինչպես սկսած ծեր ծառայությունը։ Ուրեմն մեր միջին արևելքի միության ուղղության մեջ ովևէ հովվական ասպարեզի մեջ ովևէ երդասարտոս հովական ասպարեզ մեջ գտնելա, պետք է համասարանական վկայականի կողքին, հայսկուլեն ետք, առաջինը վկայականը բիեն ետքը, պետք է անպայման Մաքիսոս, մաստերսը նասվազը պամճան մեջ։ Ուրեմն մաստերսը սնել են ետքը, և միրնույն ադեն կեսաբի եկեղեցվով հոգապարծության ադենապետն էի, միրնույն ադեն, թե գծարայի, եթե գուսանեի, և ամիսը մեկ անգամ ետ կուկայի կեսապ, միության արդոմությամբ անշուշտ, որպես ծառայությունը շարունակեմ, ոչ որպես հովիվ, որպես ժողովական հոգապարծության ադենաբեր, և ավարտել ես ետ Մաքիսոսի, Մաքիսոսը ասվազապանություն, մաստերսը սառնել են ետքը, եկա կեսապ և սկսա կեսապի մեջ ծառայություն, հովական ծառայություն, հետաքրքրական փորձարություն էր, հոնուր որ ծնար, մեծար, ծառայեցիր որպես ոչ հովիվ և վերադառնաս ծառայես որպես հովիվ։ Ուրեմն երեք տարիներ ծառայեցի կեսաբի և շրջանի եկեղեցիներում մեջ, սկիզբը 6 ամիս 4 եկեղեցի, ամեն գիրակի 4 պաշտամունք կնեի, Արդուր Ութենգելեի, մեկին կվերադառնայի, և ապա նաև լատակյա ունեինք ընտանիքներ, նաև անոն ծառայությունը, և այդ ժամանակաշրջանին էր կեսաբի եկեղեցվով պարեզարդումը ըլինք, Արդուր շնորհքով, որ բավական չուր ծմելադեն չուր կմտներ, ուրեմն տանիքը ծածկեցին գրբին ծով և և մինչև այսօր փարքացո այդ գեղեցիկ և շենքը գմնա, և անշուշտ շենքը չէ, ժողովուրդը, որ շենքը գվերածե կյանքի։ Ամեն, ամեն։ Իսկ անգևեչը ձեր ճանապարհորդությունը բավական ուրեմն կեսաբի կարծեմ անցած չէ։ Այո, ուրեմն կեսաբի մեջ եկեղեցվո նավագադիկի պատսումը պաշտամունքի եղավ, ամուսնացա կեսաբի մեջ, կեսաբի դոհմիկ վսագովս եմ ամուսնությամբ, և ապա դեղափոխվեցանք Հալեբ, Էմանուել եկեղեցի,
եւ դիգինսալ ալինան արդեն ադամնապուժուհի եւ եւ հոն քարագյոսյան հաստատության մեջ ադամնապուժություն գնեւ եւ ես Emanuel Yegiretso Hovagan Zalaychun stansnetsi asiga gla hazayna inisun yot tvakan yev anshusht halepi voskia shorchan vayeletsink yev nayev yetk chagertyal vayeletsink inchesem nakhamartkayin nakhamarti shorchan gam Stone Age. Bizim kiç mantra tarnak aşır voske şırçanı polorisal haceli payet zayt pare ve az ne voske sav, tweetsel voske sav pavagan kankarec haliba hayutyan gyanke yev aysor gidesnek vor mets tivov arten hayer haliba hayer arten pohatıvaz en Hayastan uyşner Kanada, ուրիշներ, միացյալ նահանգներ կամ դարբեր երկիրներ։ Ինչ է այդ ապրումները, ինչ է, չեմ գիտեր եթե ինձ գլսեիք մինչև հիմա, ապրումները ինչ է այդ օրերուն, որ ինչ դժվարություններ է անցավ ժողովուրդը, ուզեմ քիչմը, եթե գալի, անոր մասին մեզի անցրադառնայիք, որ հոգևորը և առօրյա բետկերը ինչպես իրար հետ ձևումը դժվար վիճակներ է ժողովրդին համար։ Շատ չիդակ է, որովհետև չագնգալված պամնը, որ պատահեցավ։ Ուրեմն գհիշեմ, երբ Հալեբի մեջ, երբ Սուրյո մեջ հարցերը սկսան, անշուշտ Հալեբ պամը չգավ։ Եվ Կեսաբ պամը չգավ։ Ուրեմն, եվ այդ ամար ընդանիքով մենք Երևան էինք։ Ուրեմն, երբ Հալեբը սկսավ, հարցերը մենք Երևան էին եւ ամեն մարդ կփորձե փախիլ եւ մենք դակնաբի մեջ ենք չենք կնար մնալ պետք է յետ վերադառնանք եւ ուրեմն դիկնոչես Ալինային եւ Զավակներուս զատ-զատ հարցուցի թե գուզեք հոս մնալ եւ ես վերադառնամ իմ ծառայության ժողովրդին երեքնալ անչադապարսին թե ուր որ գերտաս մենք հետ Ուրեմն որոշեցինք աղոտքով 4 սեղնից Հալեբ վերադառնալ, նոր սկսած էր հարցերը Հալեբի մեջ, մինչ ժողովուրդը քաղաքը ցկելու յետևեր, մենք վերադարձանք Հալեբ և հրաշքով իրականության մեջ Հալեբի օդագայանեն մինչև եկեղեցի կրծանք հասնի, որովհետև բավական դինյալներ կա, ոչ օրինավոր ոչ պետական, որոնք քրիստոնյաներ և հատկապես և գրելական մտեսնեն, արդեն իրենց համար մեծակույն ողսը գլացևով։ Սոգրծանք հրաշկով հաստիլ Հալեբ և հազիվ հասանք, գարձեք դեղը տեսիլքը դված էր և ուղությունը դված էր, որ շատ առակ հոգապարծության հետ, ժողովին հետ գրծանք բզդիկ հանցնախումբ մգազմել և ամպարել այն տեսակ ուդելիքներ, որ չավրվիր, ընտեղեններ օրինակ, և սկսանք օգոստոս ամսվան մեջ կհիշեմ առաջի օժանդակությունը դալ մեր ընտանիքներուն, անշուշտ առանց խտրության, Եվ առանց ոևէ մեկ նկարի կամ շոուֆության, ցուցամոլության օգտություն կնենք։ Որովհետև կհավատանք դեր Հիսուսի պատվերը, երբ աջ ձեռքը դու դա ծախը պետք չէ իմանա։ Սո այդ ձևով սկսանք և բավական ծանր վիճակ էր, այսինքն երկու տարի 2012-ին 2014 գրեթե շրջափակված մնացած էինք Emanuel Եգեղեցին մեջ եւ Emanuel Եգեղեցին գտնվի ոչ հայկական շրջանի մեջ։ Քովը մզգիտն է։ Հայկական շրջանը Սուլեմանի ադկոմերը եւ մենք ծևովը արևելյան արևմտյան վիճակի մեջն է։ Ուրեմն երկու տարի հոն մնացինք,
անշուշտ մինչ երկուազա 16-ի սկիզբ հոմնացին սակայն երկու տարի քրեթե շրջափակված է եւ մեր ուղղությունը միշտ ինչպես կգնանք ժողովրդին հասնել հույսով հավատքով աղոթքով եւ ամեն գերագի պաշտամունք փորձեցինք ընել եւ ինք դերով շնորհքով ես եւ ընտանիքս 4 հոգի, 6 հոգի, 10 հոգի, 20 հոգի եկեղեցին միշտ բացեր, անշուշտ ուշացությամբ, խոհեմությամբ, իմաստությամբ, որ ոչ մի մեկ փամը չի բադարի, անշուշտ դեռ նա հրաշքով բահեց մեզ իրականության մեջ, քանի անգամներ ըմպագոցվեցավ եկեղեցու 4 կողմը, եւ եկեղեցին փամը չեղավ, մինչև այն ադեն, որ ցկեցի եւ ջամփորտեցի, արդեն այդ չափը դժբախտաբար փակոծվեցավ եւ եկեցի վրալուբ եկավ եւ փարկասո նորոգված է այսօր եւ շարունակե իր ծառայությունը պատիոջ իսկ անգեվերչեց ճանապարհորդությունը սկսավ դեպի Կանադա ուրեմն գերեւի աստվածային նախախնամություն էր նաեւ թե հալեբեն յետքը Թորոնտո ուրեմն հազիվ հասա Թորոնտո Թորոնտոյի եկեղեցի ծառայության Կանադայի պետությունը թռնելը բացած էր սուրիացիներում, որոնք որ գպապակին քաղել Կանադա։ Ուրեմն սուրիա հայեր, հալեբա հայեր։ Հետևաբար հազիվ հոն հասանք եկեղեցու հետ միասին նաև պետք է հիշենք միջ հարանվանական նաև ուղղությունը գար Թորոնտոյի մեջ ու գտիմավորենք հալեբեն եկածել կամ սուրիա հայեր օթագայանեն եւ ապա արդեն տասավորած կլային յուրաքանչյուրը ինչ գարիք ունի լա դունի տասավորում է լա կորզի տասավորում է լա օժանդակություն է եւ նաեւ եկեղեցիներում է յուրաքանչյուր ընդանիք ինչ հարանվանության որ կպատկաներ հալեբի մեջ մերթալացություններ միշտ որ միևնույն հարանվանության մեջ, միևնույն ուղղության մեջ, միևնույն մշակույթին մեջ շարունակեն եւ հետեւապես մոտավորապես իրականության մեջ 52 ընտանիք արդեն միացած էին, միացան Թորոնտոյի հայաբնակարան եկեղեցին, որոնք դարբեր դերերել գրծած էին Թորոնտոյից։ Հետևաբար Թորոնտոյի մեջ շատ մեծ նվիրական ծառայություն կար եւ ամբողջ կառույց իրականության մեջ որպես մեկ ընդանիք ասեմ, որպես մեկ այսպես ծերծերքի դալո, կովկովի կալո, ինչպես կգնանք օժանդակել եւ հաստիլ սուրիա հայել։ Եվ փառք Աստծո արդեն իրակ բոլորնալ հաստատվեցան եւ իրանց ընթացքին մեջ։ Ամեն, ամեն։ Եվ անգևերչը։ Եվ ատքե երկը Լոս Անջելեսի ուղություններ, անշուշտ մեր ծրակցին մեջ չգար Լոս Անջելեսը, սակայն գարտմը թուղթերու անհաջողության պատճառով, օրինական գեցության իմաստով Թորոնտոյի մեջ, որովհետև մենք որպես քաղաքական հոն չէինք, մենք որպես եկեղեցու հովիվ հոն էինք։ Ուրեմն Լոս Անջելեսի աստված այս ծուրը բացավ մեզի եւ Թորոնտոյեն Լոս Անջելես եւ մոտ 6 ամիս ծառայեցի մեր միության կրասենյակներս որպես ministry coordinators ծառայություններու համացոսին եւ ապա դեր փացավ մեզի հայ գիլիկավտանական եկեղեցի Թաշտը Պասադինայի մեջ ուսավիվեց ծառայության եւ ինչեւ այսօր գծալայեմ Պասադինայի հայ գիլիկավտանական եկեղեցին մեջ եւ հոնց է ծառայությունը սկսավ հազիվ արդեն 1-2 տարի անցած կովիդը սկսավ Շատ ճիշտ, շատ ճիշտ։ Եվ գիշեմ, հետաքրքրական է, գիշեմ մեր ընտանիքներն երդասարքներն մեկ իմեյլ մղած գծեր
Guzem hedet nasilje vinzi bat meste baderaz, baderaz mi met zarayutyun yev covid-i met zarayutyun yev asonk inchpes gznas kov covid-ne. Հա հիմա երբսիկ շարքի հարցումը տունը հարցի հիմա գնաս մտածանեմ ես քիդեք շատ հետաքրքրական է որովհետեւ դե բադերաս դեսնողը եւ կովիդ կդեսնես կովիդը այդ բադերասին կով ծեվումը լաքժերի գնացվի այսինքն ինչպես ասեմ հայերենով քիչմը շփացածություն կհամարվի ինչու ասեմ որովհետեւ բադերասմի ադեն էլեկտրական ճուն ճունիս ամիսներ ճուղ չկա հաց չկա ինտերնետ ճունիս հեռացան ճունիս լման գաղաբարված գրզիացած դանդ մեծ սենյագիտ մեջ օրնակ հալեպի բալակային բադահեցավ երեք շապատներ ես չենքեն ճուղ չի գտնել Որովհետև իմ վրաս հստակ բան, այսին, ուղություն կա, կամ Արևանքումի, կամ Սպաններ։ Ուրեմն, պատկերացեք, երեք շաբաթ շենքին մեջ, սրահին մեջ կկալեի, որպեսի մարզան կրացնեմ։ Եվ անշուշտ ճունիս, երեք ամիս Հալեբի մեջ բացարձակ փանչալեղեն չենք տեսած, մսեղեն չենք տեսած, գատներեն չենք տեսած, թրամը կա, բայց ապրանքը չկա։ Նույնը էլեկտրական ճունը, ճուրը ուրիշ տեղը պիտի ապահովես։ Հաց չկա, հացը փախստական ձևով հաց պիտի քա։ Ուրեմն այդ օրերը ես տեսա եւ գապ ապրեցանք։ Եվ դերո չհրաշագործությամբ կովիդը դան մեջ ես, էլեկտրական ճուն ունիս, ճուր ունիս, հեռացայինը ունիս, ինտերնետը ունիս, ուդելիկը ամեն բան ունիս։ Բայց նկատելով թե այստեղի ժողովուրդը չէ վարժված նվազագույն նեղության, նվազագույն նեղության, իրենց համար հարց է։ Ուրեմն առաջի հերթին, երբ կովիդը սկսավ եւ օրինակ վեց շաբաթ մենք կոչեցինք եկեղեցին, ուրեմն առաջին շաբաթը ես եկեղեցու շրջապատի բոլոր տրացներում մեկ-մեկ այցելացեմ, մեկ-մեկ ծուրերդին զարգաց եւ ասացեմ թե ես այս ծեր տրացին եմ եկեղեցու հովիվն եմ եթե ովեւե օգնության գալիք ունի լակդաունն է դուննեք ես պատրաստ եմ եղտալ եւ շոփինգ գնելուցես քնումներ գնելուցես հայ չեմ տրացին եմ ծասի առաջիններ եւ անշուշտ հերթական ժողովրդին հետ ամեն օր գաբի մեջ որ եւ պատասխանատվություն դարձնելու եւ օժանդակեցին քնումը անելու, հասցնելու, որպեսզի առանցին չսկան։ Հետևաբար հիմնական ուղղությունը հովական իմաստով ասեմ եւ ծառայության մեջ, որպեսզի եկեղեցի հավատացյալներ ինչպես կգնաս հասնել ինգածին դգալին գալության։ Եվ Քրիստոսի հույսը ներշնչել, որ Քրիստոս այս բոլորին վեր է եւ մենք բոլորս Քրիստոսի կոնտրոլին դա։ Գերեսը վերբայից միտքս ինչ գուկա, մեգե հիվանդ է, իր հոգսերով, մտահոգություններով, ու իշ հիվանդի մը գհանդիվի, որ իր մի ավելի ձանը վիճակի մեջ է։ Այս անգամ ինք մի հիվանդությունը գմորնա, գպործի անո կաչալերեր, գպործի անո օգներ, դու որ դժվարությունները դեսած ես, ես որոշ չապով գասկնամ կեզի, ես ավելի պանանի բադերազմին օրեր ապրած եմ։ Գիտեմ ամեն ինչ որ գսես արդեն սիրտիս մեջ ասպես բանգլա գսկամ ադոնք ամենը եւ որ գուքաս աստեղը գրեսնես ուրիշին եւ գուզես քաչալերանքը լավ գուզես իրենց թիգուն կանգնել եւ իսկապես քաչալերական է որ այդ մանավանդ գիտես որ այդ մարտիկը որ եկեղեցի շրջանագի մեջ է գաբրին շուրջը գաբրին Քիդես որ հայեր չեն եւ օր մնա թերևս քո եկեղեցի պիտի չի հաջախեն։ Եվ դու նե որ զարայությունը գնես, դու նե որ սիրը կփանաս ամեն ձևով գործես օգնել, իսկապես Աստծո սերը ցույց կտաս իրենց։ Եվ գիտենք զարմացած, ասին մենք այս կանդալի հոսը մեկը մեզի չի հարցուցած այս միսի հարցում։ Եվ իրենց ասած են, ծուրը սպաց է, եկեղեցին մեջ դեմ փացենք, երբ որ գփապակիք, ինչ որ գուզեք։
եկեղեցին բացաստե օգնելու։ Ես անցամ բացաստե եւ տալ քնումներն էլ եկեղեցես։ Yeah. Որով հետեւ ինչպես պիտի իրականացնեմ դեր Հիսուսի բացվելը սիրե ընկեր, սիրե ծածի։ Ինչպես խոսքով։ Իս եկեղեցին ես COVID-ը ինչ ասեցություն ցկեց։ Ասենք հավատքներով վերապերյալ կամ ժողովրդին հավատքին վերապերյալ շատեր հավատքեին կան, շատեր հավատքի մեջ խորացան, գրեցնենք որ չեմ գիտեր եթե նույնն է բարական ցերկով նաև ծառայության մեջ։ Ուրեմն վեց շաբաթ կոցել է իդք։ Իմիջայլոց ասեմ, եւ կոցվեցավ, այսին լակդաունի իմաստով եւ ամենդեղ կոց եղավ։ Ուղղությանս մեջ այն էր թե Başlamunkı jamı dastıme gine, yev jamı dastıme gine, yes yegeresi bidellam, yev başlamunkı gam batkamı bidi çarçan aksem YouTube'ov, ay uğaki live jamı dastıme gine yegeresinem. O zaman anşuş pahkuda maso diknoçes yev zavaktez, usvolof edev aç jamana gaşırçanin, zoom'ı ıskısank, YouTube-ը սկսանք, Facebook-ը սկսանք եւ միևնույն ադեն օրինակ դիգինս Zoom-ի վրա է, աղջիկս վիդեո գարցանակը, որպեսի նաեւ TV-ի ղզգենք, դրաս սեվենք թե Facebook-ը գնե եւ միևնույն ադեն աղջիկս հայրեն բատկամը գտարկմաներ սելֆոնով վարգյանական եւ գղղեր փոլով անոնց անդամներուն որոնք հայրեն չեն գիտի։ Ուրեմն ծեվով մը եկեղեցին մարդոց ընդանիքներով դունին մեջ մտցնել փորձեցին աստուծո խոսքը հասցնել մարդոց մեջ։ Ասի հիմնականներ եւ մարդիկ շատ կաչալերված էին եւ գիտեին թե իրենք թե իրենց հովիվը ժամը 11-ին եկեղեցին մեջն է, հոն է։ Ուրեմն վեց շաբաթ ետքը դեռ առաջնորդեց մեզ, որ եկեղեցին մեջն ենք մենք, եւ եթե մեկը գպապակի կալ, մենք ոչ մեկ անցի ասինք եգուր կամ մի կալ, հոն ենք հելավորությամբ, ուշացությամբ, խոհեմությամբ շարունակեցինք պաշտամունքը։ Ուրեմն օրդություններն մեկը այն եղավ, որ աստուծո խոսքը փածվեցավ նեղ օղակեն ավելի լայն օղակ։ Ասի մեկ, երկրորդ, աստուծո խոսքը սկսավ մարդոց դան մեջ հասնել օղակի, եւ երրորդ, նոր անդամներ, նոր ընտանիքներ լսելով աստուծո խոսքը Facebook-ի, YouTube-ի միջոցով միացան եկեղեցին։ Հետևաբար COVID-ն առաջ, եթե ներգայությունը քիչ էր, COVID եւ հետ COVID ներգայությունը փոխկացավ միջին հայերի մոտ։ Ուրեմն COVID-ը հիմա պիտի զարմանաս, COVID-ը մեզի համար, հայ գիլիկ ավետարանական եկեղեցին համար շագերտյալ օրհնություն եղավ։ Ամեն, ամեն։ Ամեն։ Եվ արտնությունը նաև գիրակտորիա դպրոց չունեին, COVID-ով գիրակտորիա դպրոցը սկսան։ Ամեն, ամեն։ Ամառնային սուրբ գրոց վարժարան չունեին կամ հազվագյուտ տիվերով, հիմա 75 բզդիկով ամառնային սուրբ գրոց վարժարան եղավ։ Պարտիրոջ։ Հիմա ինչպես եղավ, դեղո չնովքով եղավ, դեղո չարաշակով զությամբ եղավ։ Մենք պարզապես միջոց մնենք, քորցիկ մնենք, դեռ ոչ ծերկերը։ Ամեն, ամեն։ Գիտես, ես շատ լսեցի աս COVID-ի ժամանակ, որ շատերը ասին նույնիսկ թեուս ռեգավարներ կամ բան, ասին որ ասի սատանային կորզնե ասի անե, բայց հետաքրքիր անի գայ որ ինչքան որ եթե չարի կորզնե ասի անե, բայց աստծո խոսքը որ գիշենք, մեզի գսե աստված ամեն բան բարի կործագից կնե, անոնց որոնց իրեն գսիրեն։ Եվ որ մենք իրեն գսիրենք, ինքը չարնալ գարնե, գվերցնե պարի կործագից գնե, COVID-ը ճիշտ է, որ աշխարը գտարապի, որ մարդիկ կմահանան, որ բավական մարդիկ կործնցուցինք,
բայց աստված ասամենում մեջ են գշարժե մարդկանց գշարժե եւ բարի կորզագիցնելով ինչպես ազարաջիները դուք հիշեցիք արդեն եւ վստահ եմ որ հազարավոր վկայություններ կա եթե օրը վկայությունները մենք հավաքենք որ աստված կովիդի ժամանակ ինչեր ըղավ Տերևս մենք որպես ծառայող, որպես հովիվ մենք պիտի զարմանանք, որ եթե այդ պատմությունները լսենք։ Պարտիոջ, պարտիոջ։ Գիտես, COVID-ի lockdown-ի առաջի այդ գիրակիովը պատկամս այս է։ Բոլոր բաները բարի կոզակից կլինեն։ Ամեն, հալելույա։ Տնով ոզ ասված կսիրեն։ Այո։ Անշուշտ չենք գիտես COVID-ի հետևանքը ուղղությունը ինչ է ամեն բան նոր է բայց 100% վստահությամբ աստծո հանձնված է ամեն առավոտ ժամը 6-ին եկեղեցին մեջ աղոտ կնենք ամեն առավոտ ժամը 6 ամեն առավոտ չենք վարժված FaceTime անել նրսի հետ խոսիլ որպեսի COVID-ով հիվանդին աղոտ կնենք հիվանդանոցի մեջ, որովհետև արգելված է։ Չենք վարժված հեռացայնը 8 ժամ, 10 ժամ ցերկերից ունենալ եւ մարտոց հասնել։ Չենք վարժված, ասի COVID-ով եղավ եւ հույսներ շնչել, որովհետև եթե ավելի քեշ բادرացմի ադեն at huysa der Hisus Kristosi iskabes vstavchunu huysa yete chillar ahdeli vichak ya ayev ev gantsatarnam gishem hima covid-i shorchanal adibatsastatsem ornak patkam neru sharkma ev khadaragetsink halep yegatsaden kirkma havatkov gentani yegeretsin mardahlavernel utimats khorakso u Պատկամներ պատերազմի մեջ ինչ պատկամ կար եւ ասոնք արցանակված։ COVID-ինը նույնպես հիմա բացասության մեջ լանդերեն լահերեն բացաստ է եւ փորձարություն է։ Այսինքն իրապես խորհուրդ մարդկանց կամ Աստուծո մենք ոչինչ չենք Աստուծո հրաշակորդության եւ Աստուծո մենք ոչինչ։ Կարևոր բայց հավատքով վստահիլն է։ Ոչ թե մեզի, իրեն վստահի, ոչ թե մեր իմաստության, մեր աթորին, մեր խելքին, մեր գալողության, ոչ։ Մենք ոչինչ չենք առանց Ձեր Հիսուս Քրիստոսի։ Յա, գիտես, ես կխոհեմ ու անցնաբես իմ դեսագելս է, չեմ գիտեր եթե ուշները գամացանին ինձ հետ։ Մենք չորս բադի մեջ կպործեինք ծառայություններն էլ։ Բայց ասված ասավ, Ձեզ դեսի քիչ ավելի մեծացեք։ Եվ այս COVID-ի պատճառով ասենք որ ես հիմա գտեսնամ որ ծառայության թաշտը անքան մեծացե որ մանավանդ ինտերնետի միջոցով մարդիկ ծառայության ժամանակ Հայաստանեն գմիանան վստահ որ հիմա գան որ միացած են մեզի գլսեն Հայաստանեն գմիանան ուրիշ տեղերեն միջին արևելքեն գմիանան ասված թաշտը ծևով մը մեզի սավ Զավակներս, արկնացեք, այդ չորս բադի մեջը դուք ցեզի փանդարգել եք։ Թաշտը թող մեծնա։ Եվ ես գտեսնեմ, որ աս COVID-ն վերջը ծառայության թաշտը անքան մեծացե, որ մենք թերևս տակավին այդ կարողությունները չունենք, այդ կամ գարելիությունները չունենք, որ հասնենք մետ եղածելով, բայց վստահ եմ, որ Աստված ինքը կպատրաստի մեզի, որպեսզի այդ քայլերուն թիմենք եւ գնանք Աստծո քոզ ավելի առաջնանի։ Եվ շատ ճիշտ է, շատ ճիշտ է, որովհետև երբ սկսանք Facebook-ի ծառայության, մեր միտքը կամ մեր ուղղությունները միայն մեր ժողովուրդը։ Բայց զարմացանք, երբ 23 դարբեր երկիր դեղը մեզի նամակներ գրեցին, նույնիսկ նամակները մեկը Հոլանդայեն, ինչ եթե գարելություն կա պատկամներում դա անգլերենով թարգմանությունը լա օդարնելուն հասնի։ Այսինքն մենք կգարցեինք մեր տաշտը մեր անգյունն է, այս դեղը գսե անցնասիրական ուղութեն են դուսել է և հասեք մարդոս հոնուվ որ գալել է։ Եվ այսօր պարկաստուծ, այսինքն դարպել երգիրները, դարպել կաղութները, դարպել միջավայրները, ոչ թե միայն
gehedebin yev yev namak kılınmazı. Ayl avotkin yüter kıhansı. Ayl avotkin kıhansı. Illa İspanya'yı, illa Hoftanan'ı, illa Miçinalı belki, Artsar, Hayastan. Aysinkin park arzu. Park diyoruz, park diyoruz. Վերջերս դրեցակ Հայաստան եւ հոնդերը ավիդարանական միության 175 կամ ասենք 176 տարեթարցը դոնեցիկ, շատ քերեցիկ եւ ես ավ գհեդեվեի նկարներուն, ինչ կուզեք մեզի պատմել այդ մթնոլորդի մասին, ինչ եղավ, որ մենք չտեսանք կամ չլսեցինք կամ կուզեք մեզի հետ պայժնեք սիլ։ Ուրեմն, ինչ էսքի դեք Հայաստանի այս ավետարանական եկեղեցին բոլիսի մեջ սկսավ 1846 թվական հուլիս մեկ։ Եվ 175 ամյակը Հայաստանի այս ավետարանական եկեղեցին իրականության մեջ պետք էր անցնող ձարի դոնվեր Երևանի մեջ, Հայաստանի մեջ։ Բայց COVID-ի պատճառով չեղավ, հետացկվեցավ այս տարվա։ Ուրեմն գար մեկի ավելի միջոցառումներ, հիմնականը 175 ամյակի հոփելինական պաշտամունքներ, միջոցառումներ, երդասարտական համակումար գար, Ստեփան Աբանի քաղաքին մեջ եկեղեցու եւ հայաբդանչական գերակցության նոր կրասենյակներու բացում գար եւ այլն։ Իրականության մեջ երկու հագասական պատկեր տեսա։ Մեկը դա այն էր, թե Երևան քաղաքին մեջ չսսեր Երևան է, այն իմաստով, որ գարձես եվրոպական քաղաքն է, կոսմոպոլիտան քաղաքն է։ Այդից ունեցա Թիլիջանի հայաբդանական եկեղեցվում մեջ այցելել եմ պատկանդալ, եվ որ կան թուրս ելես, լա քաղաքին մեջ լա թուրս, գսկաս մարդոց հոգևոր գարիկ, անշուշտ դնդեսական դակնաբը գա, բայց մարդոց հոգևոր գարիկ, եվ իրականության մեջ, եթե այդ հոգևոր գարիկներուն չհասնինք, մարդ միան հացով չապրիս, այսպես մարդ միան հացով չապրիս, հացը գրնաստալ, գրնակոյատևել, բայց ետքի ինչ։ Մեծ ազիտեր այս 175 ամյակը նաև հանդիպելու աշխարհի չորս կողմերին եկած հովիվներու հետ, ընտանիքներու հետ, բայց նաև ծանրափեռնվածություն կա իմ վրաս, վստահ եմ բոլորի վրա, որ ուղղակի հոգևոր արթնության, հոգևոր ծառայության ուղղությունը պետք է զարգացնենք Հայաստանի մեջ։ Եվ ինչն են քայլերը։ Շատ լավ հարցում, ինչպես կգնաս ժողովրդին հասնել, ինչպես կգնաս ժողովրդին հետ լինել, ինչպես կգնաս ծևով անոնց գոշիգին մեջ լալ։ Գոշիգին մեջ։ Ինչ վիճա, ինչպես կապրին, ինչ է հարց։ Բավական լուրջ հարցեր գալ, ոչ թե միան դնդեսական, ընկերային հարցեր գալ։ Այո, լավ, եթե Աստուծո խոսքը չգարենաս հասցնել մարդոց, լավ, մարդիկ ինչպես պիտի գարենան Քրիստոսը վայել կյանքը, ապրիլ, եթե Քրիստոս չեն ճանաչի։ Այո, գրնաս սել, մենք քրիստոնյա ենք, մենք 1700 տարի ավելի քրիստոնյա ենք, մենք բետությամբ այս ենք անենք, բայց քրիստոնեությունը խոսք չէ, քրիստոնեությունը խաչմը վզես կախել չէ, քրիստոնեությունը կյանք է։ Եվ եթե այդ կյանքը չկա, ավելագերբը չկա, ինչ օգուտ։ Նույնիսկ եթե աստվածաշունչը ցերքի թևի տակ դիրքը դիր, օրական 50 անգամ գարտա, բայց եթե գարտացածը ապրիլ չէ, կյանք չէ, օգուտ չունի։ Գիշեցնեմ ես ի առաջին գործածից 13-ը,
եթե սեր չունենանք աղկալին ալոգնենք, իմաս չունի։ Ոգու չունի։ Ես ինձի հոս հետաքրական հարցմը գա հիմա։ Մենք գիտենք Հայաստանի մեջ տարբեր եկեղեցիներ կան, տարբեր շարժումներ կան, անշուշտ հարաբանություններ կան, ասենք որ առաքելական եկեղեցին, աբիդավանական եկեղեցին, կաթոլիկ եկեղեցին, նաև ուրիշ ազատ եկեղեցիներ կան, որ վերստին ծնունդ եկեղեցիներ են, բայց հոս հարցմը կա, ինձի գիշեցնե Հովաննու 17-ի մեջ, որ Հիսուս սկսե, սիրեք մեկս մեկ, որպեսի աշխարհն տեսնե, որ Հայրը ինձ ուղարկեց։ Հիմա աս հարցին պատասխանելը իրմը դժվար է, եւ մանավանդ դժվարությունը ուր է, որ մարդիկ Աստծո չեն ճանաչել կամ եկեղեցի մաս չեն կազմել, իրենց համար գնային որպես աշխարհային տեսակետով գնային այս եկեղեցիներու տարբերությունները, զանազանությունները, ավելի գգործնցնե իրենց, քան թե գոգնե, որպեսի իրենք կարենան որոշում կայացնել, որպեսի կարենան իրենց կյանքը Հիսուսին հանձնել։ Եթե գսեն շատերը, եթե ասկան թուն, եթե գսես, որ մեկ Աստված կա, մեկ Հիսուս կա, ինչպես կնալալ, որ ասկան շատ եկեղեցիներ կնալալ, տեսակ-տեսակ եկեղեցիներ կնալալ։ Սո գուզեի, որ մեզի քիչմը լուսապանես այդ կոման է, որ ինչ կարելի է, որ ժողովրդի ինչպես կնանք օգնել, կամ ինչպես կնանք իրենց այդ սերը, որ Հիսուս խոսեցավ, սիրեցեք մեկս մեկ, սիրեցեք զիրար, ինչպես կնանք ցույց տալ ժողովրդին։ Թյուրին ուղղությունը չէ, թյուրին լուծումը չէ, բայց գկարծեմ, իմ գոչումիս, հավատքիս նշանապանը եղած է առաջին օրեն մինչև հիմա, եւ ուր որ երթամ այդ եկեղեցին, որ սկսիմ, առաջի պատկամս այդ է, վերնակիրը սիրել եւ ծառայել, սիրել եւ ծառայել։ Ուրեմն եթե եկեղեցիներ հարցնենք, եթե շագերտյալ գղելականներ, հոգեվոր առաջնորդներ արդենք, եթե իրարու հանդեպ սեր հարկանք չունենան, այսին պատկերացուր, եթե ես կսեմ հավատացյալ եմ, դու կսեք հավատացյալ եմ, եւ երկու կսալ գրվին կիրալու հետ, դամ կարգոծեմ կեզ, կարգոծեսիս, լավ, երորդ անցի ինչ պիտես է, եթե Քրիստոսի հետևորդները ասոնք են, ավելի լավ է, չլամ Քրիստոսի հետևորդ։ Ճիշտան է հարցը, ճիշտ հարցը։ Ասոր մեջ առաջին հիմնական ուղությունը ընդունիլ զիլավ, ընդունիլ զիլավ, եղբայր, երկու կսա այսօր ընդանիքի մեջ երկու եղբայր, երկու քույր, միևնույն մտածելակերպը չունին, բայց միևնույն ծնող կունին, լավ, եթե նույն ընդանիքին մեջ երկու եղբայր, երկու քույր, դարբեր կմտածեն, դարբեր են, սակայն նույն ընդանիքի անդամն են, լավ, մենք դարբեր ենք, այո, բայց Քրիստոսի անդամներն են, ամեն, լավ, եթե Քրիստոսի վրա հիմնված ենք մենք, Քրիստոսի բատվերին, լավ, ինչպես մենք պիտի կարդանք սել տուն սխալես ես չտագեմ, ծավալին այն է, որ երբ փորձությունը ունենանք, զաստված մեր կրբաններուն մեջ տներում, ասելով թե, եթե այս պաներուն չէ հետևիս, չէ հավատաս, կնշանակե Քրիստոնյա չես, եղբայր, եկեք փոլորսալ միասնապար դեր Հիսուս Քրիստոսի խաչին նայինք, եւ խաչին նայինք, հոն միացած կլանք, բայց եթե իրար նայինք, խաչեն հելացած կլանք, այո, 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 ուրեմն եթե խաչեն հելանանք, իրար միս կունենք, խաչին մոտենանք խոնարհությամբ, ցավալին ինչ է, ցավալին այն է, որ յուրաքանչյուր, եթե յուրաքանչյուր եկեղեցի, յուրաքանչյուր խում դարձե թե միայն ինքն է ճիշտը, այն ադեն մենք ճիշտերու հավաքածոներ կունենանք, ճիշտը մեկ է, դեր Հիսուս Քրիստոս է, ճշմարտությունը մեկ է, կյանքը մեկ է, ամեն, գիտես, գիտես, ինձ ասել ես, չեմ գիտե, եթե գամացանիս ինձ է,
Ես կխոյի որ շարական մենք Հիսուս Քրիստոսի փաստաբանը գործենք լավ։ Է Հիսուս Քրիստոս թադի արջեր չեմ որ փաստաբանի պետք ունենա։ Հետո ես չեմ սուրպոքին, ես չեմ ասված որ ասեմ, ես համոզված եմ որ տապել եկեղեցին է որ գնալան որ ես իրենց հետ վարդապետական սկզբունքներով մեջ չի համացայնիմ, բայց ես համոզված եմ որ այն եկեղեցիներով մեջ մարդիկ կա որ Աստծո թագավորության մեջ իրենց անունը կյանքի քրքի մեջ իրենց անունը գրված է, ճիշտ է որ իրենք սխալներ կերտան, բայց իրենց սիրտը Աստծո հետ է, ես ամենս կգրեսնեմ։ Այսինքն Բոևը մեկ խումբ հավատացյալ, երբ շեշտը գտնե Աստուծո խոսքին ուսա, դեր Քրիստոս, դեր Հիսուս Քրիստոսի ուսուցմունքներում ուսա, գնշանակե թե մենք կմիանանք դեր Հիսուս Քրիստոսի ուսուցմունքներում ուղղությամբ, հետևաբար փոխանակ զիրար կաշկշելու, այսին պատկերացրու, բոլոր հայերը Կովկովի Փերես, քանի միլիոն հայ կա? Երևի 11-12 միլիոն։ 11-12, Չինաստանի համար բզդիկ թաղամաս մնա։ Չէ՞։ Ճիշտ է։ Լավ, եթե բզդիկ թաղամաս մնենք Չինաստանի պես հսկա երկրի մեջ, եւ դա գավին զիրար կպզկտենք, եւ ետ կգսենք Աստված չորտներ մել ասկա, Աստված չորտներ, եղբայր Աստված ինչպես պիտի օրտնե, եթե միապանություն չկա, չեմ ասել մեկություն, մեկություն չի գտնալը, բայց միապանություն, այսօր բոլոր եկեղեցիներ, հարանվանություններ, եթե ձանձրափեռնված լան, ինչպես կգտնան Քրիստոսի փառի լուրը դարածել, լուծված է հարցը։ Եվ ուրիշ բան մնալ գա, ոչ թե մեր ասենք որ միության գազմագերբության անունը մեծնենք, այլ Հիսուս Քրիստոսի անունը մեծարենք։ Գեցես, այսինքն ցևով մենք մեր թագավորությունները հիմնելու, շինելու ուղղության մեջ լալու փոխարեն Քրիստոսի թագավորություն, Աստծո թագավորություն, ինչպես կգնանք Աստծո թագավորության մասնակիցը լալ, ինչպես կգնանք Աստծո թագավորությունը դարածել։ Ամեն, ամեն։ Եվ ոչ թե անցնական, մենք պիտի երթանք, ոչ պիտի չի մնանք։ Yeah. Որքան ալ փարք, բադի, իշխանություն, զորություն պիտի երթան։ Ավելի մի քիչ խորանանք այս հարցին մեջը, Հովանու 17-ի մեջ Հիսուսի աղոթքի մեջը գսե, հայր ինչպես մենք մեկ ենք, անոնք կա մեկ թողլան, նկատի ունենալով, անոնք որ Հիսուս Քրիստոսին գավադան, Հիսուս Քրիստոսին գերևի, ինչպես անդրացարացար, մեկը լալը ասել չէ, որ մեկ հարանվանություն միտը լան կամ մեկ շենքի մեջ պիտի հավաքվենք, բայց միապանը լան, սրդերնից միապանը լան։ Հիմա պիտի հարցնեմ, որ ինչքանով կտեսնես այս միապանությունը Հայաստան այցելեցի, ավետարանական եկեցիի մեջ վստահ եմ, որ միապանություն կա, որովհետև չեմ գիտեր, ես մարամասությունները, բայց կոնե մեկ հարանվանություն է, բայց ուրիշ եկեղեցիներ կա, որ վերստին ծնած եկեղեցիներ են, անոնց հետ հարաբերություն ինչ է, եւ հետո վերադառնանք ինչու՞ չէ, մեր Լոս Անջելոսը կամ ասենք Կալիֆոռնիան, տեսնեք թե հոն ինչ կվադահի։ Գիտեք, երբ միապանություն ասենք, ընդհանրապես միապանությունը սխալ կհասկացվի, այն իմաստով, թե միապանություն կնշանակե ոմանց համար ամեն բան միևնույն ուղղության մեջ է։ Դեր Հիսուս Քրիստոսի միապանությունը որ կսե, հոն չէ, մենք դարբեր անձեր ենք, դարբեր ընտանիքներ ենք, դարբեր հարանվանություններ, դարբեր անդամներ ենք, ինչպես Մոսայ, դարբեր անդամներ, այսօր բզդիկ եկեղեցիմը մեջ ունիս անդամներ, որոնք դարբեր մշակույթ է եկած, դարբեր ընտանիքներ է եկած, միևնույն եկեղեցին մեջ չես կգնալ մեկություն ունենալ, ինչպես պիտի ունենաս եկեղեցիներու մեջ։ Ուրեմն միապանություն, իրապես Քրիստոսի սերը ունինք, անգերս պիտելան, իրապես գսիրենք դիմացինը, գհարկենք, գնդունինք դիմացինը, որպես Քրիստոսի զավակ, եթե միայն ես Քրիստոսի զավակ եմ, որովհետև այսինչ հարանվանության կպատկանիմ, այսինչ եկեղեցին կպատկանիմ, ուրեմն մույսը Քրիստոսի զավակ չէ, այսինքն ձևով
գյուրացնեմ զաստված իմ ուզած իսպես ադոր համար ցավալի գետերեն մեկը լա հոս լա հայաստանի մեջ կամ դա պերտեր երբ եկեղեցիներ պայման գտնեն եւ չեն ընդունի ուրիշ եկեղեցի մմգրդությունը օրինակ յամը անտամ գլաս գսեր չէ պետք է մգրդվիս որ բեսիլաս օքեյ մգրդվեցա Եվ եթե ուրիշ եկեղեցի մի եթե բիլի եղտա, այդ եկեղեցին չն տունիր նախկին եկեղեցվո մգրդություն, եղպայ։ Մենք այսօր, եթե իրապես աստվածաշնչական ուղության մեջ վիտելան, հավատքը մեկ է, մգրդությունը մեկ է, աստված մեկ է, Քրիստոս մեկ է, փորոսալ ենթագա ենք անոր, եւ ոչ թե ենթագա ենք մեր ցերկով սահմանված սահմանացություններս։ Edo alavel Luis Pamanalga, vstaim vor hantivats es serop yerpael, vor gese yete mezi bes ches havana, vemen yergin ches yerpael. Bravo, bravo. Kich mas analie. Yegeretsinen. Ya, yete mezi sema diga. Jogovnalen Ankliomech, Jogovima nerga yega, dali nerhalach. Yev pedakertsagan et. Yegeretsagan, ha? Yev gnergatsnem yesis. Որ հալեբի եկեղեցի հովիվն եմ այս, անցմը ուրիշ հովիվը ինձի կարծեն վերստին ծնունդ ունեցած ես, գսեմ, եթե վերստին ծնունդ չունիմ, ինչպես ես հովական ծառայության մեջ կգնամ, մեր հասկացողությամբ, առանց վերստին ծնունդի, հովական ծառայությունը գտարնա միմիայն պաշտոնյա, պաշտոն, բարդականություն, որ չի գրնալ, արդյոք թագավորությունը չես գրնալ այդպես։ Ուրեմն, եւ գսե, եթե այս բաներուն չես հավատա, այսինքն, եթե լեզուներով չես խոսի, ուրեմն դու քրիստոնյա չես։ Եթե այսպես չես քրիստոնյա չես։ Մենք ով ենք, որ սահմանենք, ով քրիստոնյայի, ով քրիստոնյա չէ, եւ կամ մենք ով ենք, որ վիզա պիտի տանք, մարդոց տրախտը գելու կամ թժող գել։ Սերոբ եղբայր, ես ասիս եմ, ես լեզուներով գխոսիմ, բայց ես ինձի իրավունք չեմ դա, որ քեզի ասեմ, որ քանի որ դու չես խոսի, դու երկինք միջև տաս, ադի իմ իրավունքը չէ։ Որովհետև ես սուրբոքին չեմ, ես աստված եմ։ Տերդերը, մտքերը, հոգիները, քնողը դերն է։ Ամեն, ամեն։ Մենք չենք գիտել յուրաքանչյուր անձի սրտին, մտքին, հոգին մեջ ինչ կա։ Դերն է։ Եվ մենք ինչ լավունք ունենք դիրոջ աթոլին նստելու եւ Թադաստան։ Մենք մենք չենք։ Մենք սիրենք եւ ծառայենք։ Կովկովիկանք, զիրախ սիրենք, ծառայենք։ Ինչպես կգրնանք Քրիստոսի բարիլուրը հասցնել մարդոց։ Եթե ասով մեջ համոզում ունեցանք, մենք արդեն միացած կլինք։ Իսկ ճիշտ է կոզնականը սիրպայց Մի քիչ ավելի կոզնականին գուզեմ որ երթալ։ Ինչ կարելի է, ինչ քայլեր կարելի է ունենալ, որպեսզի աս իրարու սիրելը, ես սիրելն ավելի քիչ ես չեմ գիտեր, իմ համոզումից մեջ է, թե սիրել այդքան պրոբլեմ չէ, բայց իրարու հայ ժողովրդի մեջ իրար ընդունիլը գարձես թե ավելի դժվար բանն է։ Նայ, սիրել ասիալ ասեմ, եթե դուն պիտի իրարու նմանը լանք, Եթե ես ցերկ եմ, ցունա ցերկ պետք է լաս։ Եթե ես ոդկ եմ, ցունա ոդկ պիտի լաս։ Չէ, բայց ասված ինձի ցերկ է, քեզի ոդկ է, դեմ ուսին աչք է, դեմ ուսին։ Բավ, ամբողջ ամփոփչացնենք։ Ամփոփչացնենք իրարու։ Եթե ամեն մեկը միայն ցերկը լանք, ուրեմն ուրեմն ուս անդամներ ուրեն։ Եթե չգալնանք ամփոփչացնել սիրավ։ Ցերկը առանց ոդկի ինչ կգտնանել։ Ճիշտ է։ Ամը չի կգտնալ։ Bir de ampuhçatsın enk. Marmin açı. Yevdel Hissusi badgelas usadzaydı. Marmin. Marmin kılıkı. Polosal marmin. Polosal kılıkın yentaga. Der Hissus Kristosi. O zaman yev sirel gısem. Çardenk sirel parı otı gısirem, caşı gısirem, ay sarkustı gısirem, asi gısirem. Sirel parı gorsun susaz etiş pahta parı ilerşek. Ամեն բան, գադունալ, շուննալ, օտնալ, ձառնալ, բդուղնալ, ու դեր գսիլես։ Ադի չէ, ընդունիլն է։ Ընդունիլ, իսկապես դիպ դաուն մեջ է, ընդունիս, որ թիմացիննալ աստուծո զավակն է։ Եղբայր, Կովկովի քալով ինչպես կգնանք կաղութին ծառայություն մատուցանդել, ինչպես կգնանք
աստվածաշունչ չփաժնել մախտոց մախտիկ ընտանիքներ ասո խոսքը չունի հալեպ զալայած ադեն նկատեցին թե խմփակ մգա ուր հայրմելը գարդասանե պայ չի գիտեղ պալել ինչը ուրեմն ելանք հայրմելը դպեցինք եւ ունեինք նվիրյալ եղբայրներ որոնք արհեստի մեջ էին Katin mek mek dğut pajnetsin eselov te haymelin parev hayse. Haymel inti kezi chi patkanli der Hisus Kristosi sovretsutsats. Amen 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 amen. Kich me guzem vor aveli angerts khosin kezi het. Yes verchin hayotanasumni gamiagi donagarauchin nev desnelov pam negaretsi pam nishmaretsi vor inzi harts stegzetsin meches. Առաքելական եկեղեցի ներկայացուցիչ կար դոնագադարության, բայց ասենք, որ ուրիշ վերստին ծնած եկեղեցիներ կային, որ ավելի վարդապետական օրեն, ասենք, ավետարանական եկեղեցին հետ կհամասայնեին, բայց ներկայացուցիչները չունեին անդեղը։ Ինչն է քաղնիկը կամ արդյոք ադիգա քննարկվեցավ կամ արո մասին երբեք խոսվեցավ, գնայես, որ քեզի դժվար հարցումի մեջ կտնեմ, բայց եթե Հանկիս կսկաս բադասխան է, եթե ոչ։ Ճիշտ է, ճիշտ է հայրաքելական էջմիածնական եկեղեցու ներկայացուցիչ չկա, այսինքն վեհապարի ներկայացուցիչ, նաև ասեմ հայ կաթողիկե եկեղեցու ներկայացուցիչ չկա, բացարձակի ներկայացուցիչ չկա, իսկ կալով այլ եկեղեցիներու ներկայացուցիչներու դեղյակ չեմ, որովհետև հրավիրող գողմի ես չեմ, սո չեմ գիտեր, թե ով հրավիրված էր, ով չեր հրավիրված, գարելի կային անցեր, ներկային բաշտամունքին կամ միջոցառումին, չեմ գիտեր, բաճառները կամ ինչեր, ինչու էր, դեղյակ չեմ, չէ խոսված, չենք խոսած, բայց ինչու չէ, արիթմը ստեղծվի, ուր համախմբվին, Փոլոր գրելականներ, ավետարանական, արաքելական, կաթողիկ, փոլոր եկեղեցական։ Եվ ինչու՞ չէ։ Հարցը ինչ է, դժվարությունը ինչ է։ Օրինակ մտամ երբ Թորոնտո գծարայեի, ուրեմն հոն ունեինք միջհարանվանական հանձնախում, արաքելական երկու եկեղեցի, կաթողիկ, ավետարանական, գհանդիպեինք, նույն հանդիպումները գունենայինք Հալեբի մեջ, այո, և դարին մեկ անգամ հոգևորականաց, այսպես ասաց, մի օրյա համակումարմը, հանդիպումը գունենայինք Կանադայի մեջ, որ փոլոր գրելականներ կողքովի և թեմաներ սերտել, աստվածաշունչի կարևորությունը այսօր օրինակ կսեմ. Մեր ժողովրդի կյանքերս։ Ուրեմն կորզնական պետք է շարժին, կորզնական հետևյալս է, որ այսօր մենք կհավատանք, կհամոզվինք, կիրագից ենք, թե Աստուծո խոսքը կարևոր է մեր ընտանիքներում համար։ Եթե այո, կարևոր չէ, թե որ մեկ եկեղեցի կպատկանիս, որ մեկ հարավանության կպատկանիս, կովկովի կանք, եւ ասենք, թե ինչպես կգրնանք Աստուծո խոսքը հասցնել մեր ժողովրդին։ Կհավատանք, որ մարդիկ դեսականորեն քրիստոնյա են, բայց գապ չունին քրիստոնեության հետ։ Եթե կհավատանք, կովկովի կանք ասենք ինչպես կգրնանք, կորզականացնել։ Բայց այսպես փամանալ գա, հիմա ձանոտ չէի գսես և այլն կամ չեմ գիտե ով հրավիրված է և այլն, ես կխոյում, որ իմ գարձիկովս, իմ խոնար գարձիկովս, կխոյում, որ առաջին հերթը իրավու անցնավես ծանոթանալն է։ Եթե այդ ծանոթությունները չի գա, այդ ասենք որ դայալոգը, այդ խոսակցությունները կամ բրբդումները պիտի չլա։ Եթե իրարու հետ երբեք կապ չունենք, ծանոթություն չունենք, և իմ փապակս է, և իմ աղոթքս է, որ այդ հանդիպումները այդ գազմագերբվին, և նույնիսկ անհատականս է, որ մեկ առ մեկ, եթե հովիվները իրարու հանդիպին, որ մեկը ասենք որ համայնքի պատկանի, մյուսը ոչ ազատ եկեղեցի, անկախ եկեղեցի է,
իրավունքը ծանոթանանք եւ այսպեսով իրավունք ծանոթանալով իրավունքը վստահությունը շահենք եւ այդ վստահությունը խոյում որ անձնական վստահությունը շահելեն վերջը ավելի քննարկելը ավելի ընդունիլը ավելի գեհեշտանա չեմ գիտե իմ գարձիկս է համացայն է որովհետեւ վերջավորությունը փոլորսսալ փոլոր եկեղեցիներնալ շեշտը ավետարանն է անշուշտ չեմ խոսի աղանդներու մասին No. Չեմ խոսի Եհովայի վկաներու մասին մորմոններու մասին որ լեցված են Հայաստանի մեջ լավ Ես հիմա ասենք որ մորմոնները կամ Եհովայի վկաները ավելի օրինական թիվ ունին Հայաստանի մեջ անոնց մասին աղանդսով չի գա բայց վերստին ծնունդ ունեցող եկեղեցիներու մասին աղանդսելով գնիշվի Ցավալի է Հիմա չեմ գիտեր Հայաստանի մեջ որքանով իրապես անձնական կամ եկեղեցական այս հովվական հարաբերությունները ինչ մագաղտակի են ու ընդերակ չեմ, հոն չեմ գիտեր, բայց ինչու ոչ, ետ կտարնամ, 10 միլիոն ժողովուրդ նկատի արդենք, Լա Պասադինայի մեջ, Լոս Անջելեսի մեջ, Աշխարհի տարածքին, 10 միլիոն ժողովուրդը քաղաքի մեջ թաղամաս ունենք, Չինաստանի պաշտպանելու։ Եղբայր, դեր Հիսուս կսե զիրախ սիրեցեք, մեր բանաստեղծները կսեն միության մեջ միան զորություն կունենաս, և եթե մեր պատմությունը սերտենք, մեր ազգի պատմությունը սերտենք, մենք միշտ ցախողած ենք և բաժնված եղած ենք։ Սարդարապատը մեծագույն վկայությունն էր, թե մարդիկ կովկովի եկած, անգախության դիրացան։ Բայց եթե քաշ կշենք, Քրիստոսի եկեղեցին դասը գտորանենք, ոչ Քրիստոսի հետևողներն են, որ գուլախանանք, ճշնամին գուլախանա, չարը գուլախանա, որովհետև մենք մեր ձեռքով կբաժնենք Քրիստոսի հիմնած եկեղեցին։ Այո։ Վավելի Սերով Մգրչյան, շատ ուրախ ենք այս հանդիպումին, մեր ժամանակը հասավ իր վարդին, բայց գուզեմ ձեզի առիթ տալ, եթե որևէ բան գա ձեր սրդին մեջ, գուզեք բաժնեք, գուզեք գոչ ուղղել, ժամանակը ձեզի, հրամեցեք։ Նախ շնորհակալ եմ, ես կարևոր շնորհակալ եմ այս առիթին համար, եւ այս ծառայության համար, որ գնեք, Աստված օգնեցես, օգնեց ծառայությունը, յուրաքանչյուր անձ ինչ որ գրնա Աստուծո խոսքը տարածել, հազար բան եւ բաց կգտա։ Ամեն։ Խոսքս շնորհակալության է անգախ ուղված մեր ժողովրդին, հայ ազգի զավակներին, սիրելի հայրենիներ, քրիստոնեությունը բարձրապես անուն չէ, առանց Քրիստոսի քրիստոնեությունը ոչինչ չէ, առանց Քրիստոսի քրիստոնեություն գոյություն չունի, առանց Աստուծո խոսքին քրիստոնեությունը անիմաստ է, հետևաբար չխափենք իրար, Քրիստոսն է ջամփան, ճշմարտություն եւ կյանքը եւ Քրիստոսի ավետարանի բարի լուրն է վերստին ծնունդով, արթնությամբ, անգամ եւս վերադառնալ մեր բաբերու հավատքին, հրճագել դեր Հիսուս Քրիստոս մեր անձնական դեր եւ փրկիչ, Աստված օգնեցես, հավատքով մնացեք, առողջ մնացեք, քաջասիրտ եղեք, մեկ բան, Քրիստոս հաղթեց աշխարհին, քաջասիրտը լանք, մենք էլ պիտի հաղթենք, ինչ ալը լան ճշվարություն է։ Աստված հավատարիմ է, մենք հավատարիմ մնանք Աստուծո։ Ամեն, Աստված ցեզյալ օրհնեց, ձեր ծառայությունը, ձեր ճաշտ ավելի ընթանե եւ միասին կորձենք դերոջը թակավորության համար եւ դերոջ անունը բարձրացնենք մեր 10 միլիոն, 12 միլիոն ժողովրդի մեջ թող Քրիստոսի ծոշակը բարձրանա եւ հայ ժողովուրդը որպես առաջին քրիստոնյա, որ միշտ կսեմ մենք առաջին քրիստոնյաներն ենք, այսօր էլ կալենք որպես քրիստոնյա եւ դերոջ անունը փառավորենք։ Շատ շնորհակալություն։ Դեր շատ շնորհակալություն։ Շնորհակալություն։ Սենև հանդիպինք հաջորդ շաբաթ, դերոջ խաղաղությունը, դերոջ օրհնությունը, ցեզի հետ լա, մնացեք օրհնված, մնացեք դերոջ հետ, դերոջ գարչած մնացեք, որովհետեւ դերոջ մով մենք ունենք հաղթանակ, դերոջ մով ունենք մենք խաղաղություն։ Հալելույա, Հիսուսի անունով, ամեն։ Thank you.